Անուն Հոր եւ Որդվո եւ Օգուին Սրբո, ամեն։ Գսկուշացնենք եւ գսենք, որ նայր, այսպես մի էներ, այնպես մի էներ։ Եթե այսպես ես, այսպես պիտի լա, եթե այդպես ես, այսպես պիտի լա, հիմա տուն գիտես, գուզես կլսես, գուզես չես լսեր։ Այն շուշտ է, եթե անցը կիչմը մեզի մոդիկ է, շատ մոդիկ է, մենք մինչև վերջ կպործենք, որ ամեն ինչ ընենք, որպեսի այդ անցը այդ իր սխալ ճանապարհով չերթա։ Բայց դե ի վերջո եկեք եւ տեսեք, ավարտին ամեն մեկը գնդրե իր ճանապարհը եւ հետո գսենք, որ ես քեզի եսի, այլևս տուն գիտես։ Եվ որ հաջողություն ունենա, ուրախանանք իրեն համար, բայց եւ որ ցախողություն կունենա, ամիջապես գերտանք եւ գսենք, քեզի սեր էի ես, եւ տուն իմ խոսքս չլսեցիր։ Ահա դեսար ինչ եղավ։ Եվ այն շուշտ է, այն ժամանակ ոչ թե ցավալի է միայն մեզի համար, այլ ցավալի է նաև իրեն համար, որովհետև ինքը պիտի մտածե եւ ասե, որ եթե ես լսած լայի բաբայիս, մամայիս, եղբայրիս, քույրիկիս, դրացիս, այսինչ խելացի մարդուն, որ ինձ այս խոսքը ասավ, եւ այս փորձության մեջ պիտի չինայի, բայց թե Երանի ասելով ոչ մեկ բան չի իրականանար, եթե ասելով ոչ մեկ բան չի իրականանար, արդեն բանը բամբագե անցած գլա։ Հիմա այսօրվա ավետարանի մեջ ալ Քրիստոս կսե, որ ես ձեզի ահա ամեն ինչ ըսի, եւ իսկապես բահմը կմտածեմ եւ կտեսնեմ, որ այս ամբողջ ավետարանի մեջ Քրիստոս ըսավ ու ըսավ ու ըսավ, մոտավորապես 4 ավետարաններ են, մոտավորապես կործք առաքելոցը գա, առաքելական թուղթերը գա, եւ այն, այսինքն այնտեղ բամը չի գա, որ անցնի մեր միտքեն, որում մասին Քրիստոս ըսած չլա եւ զգուշացուցած չլա։ Եվ այս ավետարանը երբ կգարտանք, ուրեմն սա Մատթեոսի 24-րդ գլուխն է, այսինքն մոտավորապես Քրիստոսի երկրավոր իր առաքելությունը հասած էր վերջավորության, մնացած էր մի քանի օր, որ զինքը խաչ պիտի հանեն եւ շարունակությունը գիտեք։ Եվ իր առաքյալներու հետ եղած Ադենը դարձյալ իրենց կարևոր իրադարձություններու մասին կխոսի աշխարհի վաղճանի հետ եւ գսե, որ ահա վասիկ ես ձեզի ամեն ինչ ասի։ Բայց ամեն ինչ ասելը, սիրեիներ, հաջող բավարար չէ։ Ինչպես ժողովրդական խոսք մգա, գսե, որ ըսողին լսող է պետք։ Եվ որ մեկ ինչ կան ասե, եթե լսող ականջներ չունենա, այդ խոսքը կմնա օդի մեջ։ Բայց եթե որ լսող ականջ ունենաս, այդ լսողը, եւ որ գնգալեք ու խոսքդ եւ գարժեվոր է այդ խոսքդ, այն ժամանակ է, որ դու ուրախանաս, ինչ որ մեկ ճշմարտություն մհայտնեցիր։ Բայց դժբախտաբար Քրիստոսի երկրավոր գյանքի ժամանակ լսող ականջներ չգային։ Գային լսող ականջներ։ Ասեմ ցեզի, որ գային մարդիկ, որոնք փիլիսոփայ էին Սուրբ Գրքի մեջ, այսինքն եւ որ խոսին օրինակի համար թբիրներու, փարիսեցիներու, հրյաներու մասին, իրենց ռապիները, իրենց վարդապետները, ինչ որ Քրիստոս գսեր, իրենք գիտեին։ Օրինակի համար գզարմանային, որ ինչպես Նազարեթեն մեկ մարգարեմը դուրս պիտի գա, այսինքն եթե խոսինք մեր երկիրներու մասին, Հայաստանի մասին, օրինակի համար գսենք, ինչպես, չեմ գիտեր, ինչ կա քյուղումը, որու մասին շատ կխոսի Հակոբ, որ չեն հասկանար լավ, մեր կո, օրինակի համար գսեն Հոմսեն, լավ բամը չելեր, Հայաստան ինչ կա, որ դժվար կհասկնան, լավ գեցիր, ես չեմ հիշում, ուղղակի մի բոլորը հասկացան։ Շատ բարի, ուրեմն հակառակ, որ գիտեին, որ Նազարեթեն պիտի գա, եւ մարգարեներու մեջ քրված էր,
որ ահավասի գույսը պիտի հղանա, որդի պիտի ծնի, անունը Էմանուել պիտի տնեն, պիտի ծնի Նազարեթի մեջ, Բեթլեհեմի մեջ պիտի ծնի, եւ այս բոլոր բաները գիտեին, եւ Քրիստոս եւ որ գխոսեր, իրենք գլսեին, եւ գիտեին, որ ճիշտ է, ինչ որ եղած է, ճիշտ է, քրված է, բայց անով հանդերձ իրենք չէին ուզեր լսել։ Գիտեք, հաճախ եւ որ մեկը չուզեր լսել, զորով չես կրնալ լսեցնել։ Բայց կային նաև ուրիշ տեսակ մարդիկ, խեղճ ու գրակ մարդիկ, որոնք հավաքված էին Քրիստոսի շուրջը։ Մեկ մաս մը հավաքվեր, որովհետև Քրիստոսը լավ բաներ գխոսի, արագներ գխոսի, երկնքեն գխոսի, աշխարհեն գխոսի, գերտային գսեին, բաբա հլա երտանք տեսնենք ինչ գխոսի, գերտային գսեին, որ հաջելի է իր խոսքը, հետո իրիկունը գուկային գբարգեին, գմորնային ամեն ինչ։ Գայնալ մարդիկ ուրիշ նպատակով գերտային։ Գերտային օրնակի համար, որովհետև լսած են, որ Քրիստոս ուր որը լա հրաշք մը գնե, գերտային հրաշք տեսնելու։ Ուրիշներալ իրենց դունը եթե հաճ չի գա, ցուկ չի գա, չեմ գիտեր միս չի գա, անոթի են, գարնեին իրենց բզդիկները, իրենց ընտանիքները, գդանեին ուր որ Քրիստոսն է, եդևեն գվազեին, գսեին այսօր երտանք բելեշ հաց ուտենք, ծրի հաց ուտենք, որովհետև իրենք գիտեին, որ Քրիստոս քանի անգամ քրված է ավետարանի մեջ, բայց ավետարանի մեջ մի քանի անգամվա մասին քրված է, բայց ես վստահ եմ, եւ որ ուսումնասիրենք ավետարանը, ուրեմն Քրիստոս ամեն օր, ով որ այնտեղ գար, եթե գտեսներ, որ մարդիկ անոթի են, անպայման հրաշք մը գներ։ Հիմա գխոսվի հացի բազմացման մասին, գխոսվի ցուգի բազմացման մասին, ուրիշ մասին չի պատմեր, բայց կրնա լալ խորովածալ գուդար իրենց Քրիստոս, ես չեմ գիտեր։ Ես սա ինչու գսեմ այսպես, որովհետև այսօրվա մեր իրադգանության մեջ մենք գտեսնենք, եթե օրինակի համար համայնք մը խորոված կպատրաստե, խրախճանք կպատրաստե, բոլորը գուկան, բայց չէ, Քրիստոս իրենց խորոված չէր դա, Քրիստոս իրենց միայն հաց և ցուկ կպազմացներ, որովհետև այդ հացը սիմբոլ մնե գյանքի, իր մարմինի և արյան, և ցուկը նաև խորհրդանիշ է իր մարտեղացման։ Հիմա ինչու ցեզի այս բոլորը գսեմ, այն ժամանակ մարդկությունը այսպես էր, այսքան գլսեր, եւ այսքան թիվի մարդիկ կային, ոմանք, ինչպես գսեմ, գհավակվեին դարբեր նպատակով, բայց պետք է ազնիվ լինենք եւ ասենք, գայինալ մարդիկ, որոնք գհավադային իրեն։ Այսինքն, ուր որ երթար, իրենք գերտային, որպեսի գենտանի խոսք լսեին։ Եվ այդ մարդոց մեջ ալ երկու տեսակ կար։ Գային, որոնք բացահայտ գուկային Քրիստոսիքով և գսեին, մենք եկած ենք լսելու Աստծո խոսքը։ Բայց գային մարդիկ ալ, որոնք շատ կուզեին լսել, բայց կվախնային։ Օրինակի համար, եւ որ մենք կգարտանք Նիկոդիմոսի մասին, որ հրեա ռափի մներ, անալ ամեն ինչը գիտեր, գսեք գիշերով եկավ Հիսուսի մոտ, որովհետև գվախնար, մարդիկ պիտի ասեին, որ ասի մերոնցի չէ ուրեմն, ասի ինչ կերտագնե Քրիստոսիքով, ամբողջ հրյաները կպնդրեին պատճառը, որ Քրիստոսին պիտի խաչեն, բայց այս Նիկոդիմոսը գիշերով գերտակով եւ գսե վարդապետ գսե, մենք գիտենք, որ դու Աստծո մե ես։ Ճիշտ է, մենք չենք կար, չենք ասեր, գվախնանք, գբահենք, գծածկենք, գիտեք, այսօր այս մոդան ելած է։ Այս մոդան ելած է օրինակի համար իսլամներու մեջ։ Գսեմ, որ մենք գիտենք, որ Քրիստոս ճշմարտությունն է։ Մենք գիտենք, որ մեր գրոնքը սուտ է։ Եվ մենք գիտենք, որ Քրիստոսն է աշխարհի թադավորը և վերջին դատաստանը Քրիստոսով պիտի ելա։ Բայց գվախնանք բարձացայն։ Սա հրյա Նիկոդիմոսի պես է։ Լավ, այսպիսիներուն ինչպես կվերաբերի, գսե ավետարանը Քրիստոսի լեզվով հստակորեն գսե, ով որ զիս ընդունի մարդոց առջև, ես ազինք պիտի ընդունիմ երկնավոր հորս առջև, ով որ զիս մերժե կամ ով որ հրաժարի ինձ մե մարդոց առջև, ես ալ իր մե պիտի հրաժարիմ։ Բայց դժբախտաբար ասեմ ցեզի, որ մեր մեջ հալկան, քրիստոնյաներու մեջ հալկան, հայերու մեջ մանավանդ ինչքան կան այսպիսիներ, որոնց գսենք, որ ինչու եկեցի չեք գալիս,
գսե եգերեցին իմ դունն է, ես իմ դանը մեջ էլ եգերեցի ունեմ, դանս մեջ էլ սրպաբատկեր ունեմ եւ այլն, եկեք կացեք նայեցեք, որ սրպաբատ ասի ետ է սրպաբատկեր ունի, քովենալ չանցներ, մեկ հատ չի խաչագեն քվիրալ, ոչ հալ գաղոտ է, ոչ մի, բայց պարզապես մարդը գործե ինքնախապեությամբ սպավ, ինքզին կխապե, որ ինքը գհավադա, ինքզին կխապե, որ ինքը քրիստոնյա է, բայց մենք կգնանք բոլոր մարդոց խապել, բայց մենք չէ որ չեք կգնար Աստծո խապել, եթե գհավադանք, որ Աստված ամենադես է, ինչու եկեցի չես գալիս, ես դունը աղոտքս անում եմ, Աստված ամեն դեղ լսում է, եւ երբեմն ալ այսպես բամը լսերեն, ավետարանեն բզդիկ համար մը լսերեն, գսե չէ որ Քրիստոս ասավ, որ դուն եթե պիտի աղոտես, մդիր սենյակը թուրը կոցե եւ աղոտե, Աստված քեզի այսպես կլսե, գսե ես դունը սենյակս կկոցեմ եւ գաղոտեմ եւ Աստված ձիս կլսե, նայեցեք սիրեիներ, ինչու ցեզի ուզեցի այս բոլորը գաբեմ Քրիստոսի այս խոսքին, որ գսե ես ցեզի ահա ամեն ինչ ըսի, եւ ինքը մեզի հիսավ մարդոց դարբեր տասագարկներու, մարդոց հոգևոր աստիճաններու, մարդոց խապեություններու, բարիսեցիներու, թբիրներու մասին խոսեցավ, եւ այս բոլորին հիսավ, որ դուք սպիդագացած քերեզմանի մը գնմանիք, գիտեք ինչ կնշանակի քերեզ սպիդագացած քերեզման, մանավանդ այս սպիդագացած քերեզմանները մենք այստեղ Եվրոպայի մեջ շատ կտեսնենք, գերտակ քերեզմանները կտեսնեք ինչ քեղեցիկ են, ինչ զարդարված են, հաջախ սպիդակ քարերով, չեմ գիտեր ինչ համարներ քրված վրան եւ այլն, բայց եւ որ բահմը մտածեք, որ այս քերեզմանը, որ այդքան քեղեցիկ է, մեջը ինչ կա, չեք կարնար պատկերացնել, այնտեղ մեջը նեխություն կա, վայ որ այդ քերեզմանը լավ կոցված չլա, դուք դեսեք այդ քերեզմանի մեջ են ինչ հոտ պիտի ելե, նեխության հոտ պիտի ելե, եվ Քրիստոս մեզի գնմանցնե այս քերեզմաններուն, եւ այսօր դա իրականություն է, որ բոլոր քրիստոնյա աշխարը, մասնավորապես մեր հայ ժողովուրդը քեղեցիկ քերեզմաններ ենք, որում մեջ գյանք չկա, որում վրա անուն կա, դուք եթե անցնիք քերեզմանոցի մեջ են դաբանագակարերու վրա, դուք բոլորի վրա խաչ կտեսնեք, չէ, հիմա դուք կգնալ ասեք, որ հա ասի քրիստոնյայի քերեզման է, քիչ մանգոմ երթակ հիլալը կտեսնեք, լսեք որ ասի իսլամի քերեզման է, բայց եկեք եւ տեսեք, որ մեր նողներու մեծ մասը, Աստված բոլորին հոգիները լուսավոր է, բայց մեր նողներու մեծ մասը, որոնց շիրիմակարի վրա խաչ կա, շատ տարբերություն չներ ադմույսեն, որուն վրա հիլալ կա, որովհետեւ անիգա աբրած է անհավատության մեջ, չէ հավատացած Քրիստոսին եւ մեռած է, բայց այս մույսը ջանչացած է Քրիստոսը, հավատացած է Քրիստոսին, մգրդված է Քրիստոսով, բայց աբրած է այնպիսի գյանքը, որը ավելի դատաբարդելի է, քան այն մարդը, որը մարդը աբրեցավ աստվածամեր կամ աբրեցավ այլ գրոնի պատկանով։ Ես ցեզի սիգսե այս ամեն ինչը, սա նաև մեզի գարաշնորդը, մենք բահմը մտածենք, քանի որ Մատթեոս 24-ը գխոսի աշխարի վախճանի մասին, թե ինչպես տեղի պիտի ունենա, մեզի բահմը գարաշնորդը, որ մենք քիչ մը շրջահայաց ըլանք եւ մեր շուրջ չնայինք, թե աշխարի մեջ ինչ իրադարձություններ տեղի ունենա, եւ այս իրադարձություններու ընդմեջ են, մենք հարցերում պետք է սկսենք նայենք հոգեվոր աչքերով, քաղաքակետները ուրիշ ձևով գնային, ուսիալները դարբեր ձևով գնային, բարձ մարդիկը միամտությամբ գնային, բայց քրիստոնյան պետք է լա աղավնիի պես խոնար, բայց գսե օծերու պես գսե խորաքետ երեք, երբեք Քրիստոս մեզի չսեր, որ մենք ըլանք ոչխար, ոչ մեկ բան չենք հասկնար, ամեն ինչի մեր գլուխի իջեցնենք, ճիշտ է, հա այսպես է, այնպես է, ոչ, գսե խորակետ եղեք, եւ ամեն ինչի մեջ մենք պետք է խորակետ լանք եւ շուտով չհավատանք, բայց այդ խորակիտությունը որու դրված է,
Այդ խորակիտությունը շնոր մնե, որը Աստուծո մեջ դրված է։ Բայց մարդը պետք է ջանչնա այդ խորակիտությունը, ընդունի այդ խորակիտությունը, որպեսզի ինքը կարողանա հարցերը իր շուրջ մեկնաբանել եւ փորձե պատասխաններ գտնել որոշ հարցեր։ Դեսեք, մենք մեր մասին որպես հայ ժողովուրդ մենք գսենք, որ մենք ամենախելացի ժողովուրդն ենք։ Ճիշտ է, ամենախելացին ենք, կասկած չկա այդ մասին։ Մենք գսենք, որ հրյաները մեզ մեկը վախնան։ Ինչու կվախնան մեզ մեկ, որովհետև ամեն մեկ երկու հրյա մեկ հայու չափ խելք ունի։ Ճիշտ է, այսպես գսենք կամ չենք գսել։ Այո, երեք հրյա, ես չէի գիտեր, կարող է ուրիշն էլ ասի, 10 հրյա մեկ հայու չափ են։ Բայց եկեք եւ դեսեք, որ այդ մեր խորակիտության փանթերց մենք ապրեցանք 30 տարիներ դքիդության մեջ։ Ամենե դքեդ ժողովուրդը դուրս եկանք, որ մենք կհբարձրանանք, որ ամենե խելացի ժողովուրդն ենք։ Միտիսեք ինչպես, որովհետև 30 տարիներ չենք խոսիր այդ մույս մասին, 75 տարիները բանի համայնավարության, չենք խոսիր անգի առաջ ինչ եղավ, ինչ եղավ, մենք կուզենք այսօր նոր թարերու մասին խոսինք, 30 տարիներ Աստված մեզի շնոր էրավ, եւ հեսավ դեսեք, դուք մեղք եք, եղավ 75 տարի համայնավարության լուծի դագ եք, ես ձեզի պիտի հանեմ այս լուծի դագեն, կացեք, ապրեցեք ձեր քրիստոնեությունը, ապրեցեք ձեր ասկությունը, ապրեցեք ձեր ադատները, ձեր ավանդությունները եւ այլ, ինչպես որ գուզեք։ Բայց այս 30 տարին, գիտեք, 30 տարի մեկ սերունդ է։ 30 տարվա մեջ մենք խորակետ չգտնվեցանք։ Ինչու խորակետ չգտնվեցանք, որովհետեւ շրջահայաց չէինք, որովհետեւ մենք հարցերուն չէինք նայեր դարբեր անգյուններեն։ Մեկը գնայեր իր անձնական շահերու գովը, մույսը գնայեր իր բարեկամության շահերու գովը, մույսը գսեր իմ ինչ պետքն է, իսկ մույսը գսեր, որ աշխարը ես մնացի, որ պիտի ուղեմ ամեն ինչը։ Եվ մեզ մեզ շատերը լքեցին իրենց հայրենիքը, դուրս եկան, ամեն մեկը դեղ մկնած, որպեսի իր զավակներու, իր երեխաներու աբական շտկե եւ իրեն համար ապրի բարիգեցիկ կյանքը։ Հիմա 30 տարիներ հետո մենք գործընծուցինք ամեն ինչ։ Հիմա բիդեսեք դեր այր, մենք ամեն ինչ չգործընծուցինք, մենք միայն Արցախը գործընծուցինք։ Արցախը գործընծունողը վաղը Սյունիքն ալ կգործընծնի, Սյունիքը գործընծունողը վաղը Չերմուկն ալ կգործընծնի, եւ այսպեսով մենք ամեն ինչ կգործընծնենք։ Բայց գիտեք, մենք ամեն ինչ ինչու գործընծուցինք եւ ինչու պիտի գործընծնենք, որովհետեւ մենք գործընծուցինք հայու նկարակիրը, որովհետեւ հայ մարդու նկարակիրը եւ փարոյականը այլևս չկա, շատ դժվար գտնվող արժեք մնե, որը այսօր չկա։ Դուք մի նայեք, թե մենք օդարներու առջև մենք ինչ կսենք, ինչպես կհբարտանանք, ինչպես կներգայանանք, եւ այս բոլորի մի նայեք, դուք նայեցեք, թե մենք խորքի մեջ ինչ ենք։ Այսօր ամենաշատ ասկը, որ իրար չի սիրեր, հայն է։ Այսօր ամենաշատ ասկը, որ մույսի շահը չի պնդրեր, այլ մույսի ցախողությունը կպնդրե, հայն է։ Այնպես որ այս բոլորը ինչ են գուկա, գուկա անգե, որ մենք խորակետներ չենք, մենք շրջահայացներ չենք, ոչ մեր հայրենիքի մեջ, ոչ ալ մեր հայրենիք են դուրս։ Դեսեք, մեր համայնքները ձեր աչքին առջև մեծ օրինակ մնեն։ Մենք համայնքներ ունինք, որոնց մեջ հազարավոր հայեր գաբրին։ Օրինակ, համայնք մգա, որում մեջ ես կերտամ բադարակ գնեմ, 7000 հայ գաբրին, 7000։ Այս 7000-ը 1% եկեք, 1% ալ չի գա, բայց ավելի բագաժ չենք գնարսել, 1% եկեցի գուկա, 1% իր երեխաները գուղարգե դբրոց,
համայն որբեսի հայերեն սորվին մեկ դոգոսը ասկային դոներուն գուկա ապրիլ 24-ին չեմ գիտեր ինչի չեմ գիտեր ինչի մեկ դոգոսը ցույցերու գուկա որբեսի երտան բարձացայինեն մեր հայ արժեքները եւ այլն եւ այլն այնպես որ եթե այս մասշտաբով նայիք եւ այս ձևով դուք սկսիլ սկսիք ուսումնասիրեք մեր հայ իրավիճակը Բիդեսնեք որ ամբողջ հայության միայն 1% է որը մնացած է սրդացավ հուզված դխուր իր հայրենիքի եւ իր հայրենիքի իրավիճակի համար եւ միայն 1% է որը դագավին գբահե իր քրիստոնեությունը եւ գերթա եկեղեցի որբեսի այդ հավատքը չգործընցնի այս բոլորի մասին գսե քրիստոս ցեզի ասած եմ Ամեն ինչի մասին մեզի ասած է, եւ որ խոսած է փարոյական արժեքներու, հոգեվոր արժեքներու, մեզի ասած է, որ վերջին օրերուն այս բոլորը դուք պիտի գործընցնեք։ Մարդը այլևս պիտի թարթրի մարդը լալե։ Որովհետեւ մարդը, եւ որ փարոյական արժեք չունի, մարդը այլևս մարդ չէ։ Գսե ցեզի իսի որբեսի գիտնակ, թե ինչ պիտի ելա։ Ինչ պիտի ելա, բացի պատերազմները, ասկ-ասկի վրա պիտի ելե, պատերազմները, եւ դեսեք գսե ասկ-ասկի վրա պիտի ելե։ Այս հաջախ մարդիկ սխալ կբացադրեն այս համարը։ Ես անցյալները գիրք մը գարտայի, մինչև այսօր ես 30 տարի է դերայրեմ, չէի անդրադարձած այս համարին։ Գսե վերջին օրերուն ասկ-ասկին դեմ պիտի ելե։ Այսինքն Ոչ թե հրյան պիտի ելե Պաղստինցի դեմ, ոչ թե Սուրիացի դեմ, ոչ թե հայը ազերի դեմ կամ ազերին, ոչ, գսե ասկը ասկի դեմ, այսինքն հայը հայուն դեմ պիտի ելե, հրյան հրյայի դեմ, Սուրիացին Սուրիացի դեմ, Իրաքցին Իրաքցի դեմ, Ռուսը Ռուսի դեմ եւ այսպեսով, եւ սա իրականություն է, չէ՞։ Այսօր մենք կտեսնենք, այսպես է Այսօր Իրաքին հետ այլևս պատերազմող չկա։ Այսօր Իրաքցին ինքն է ասկը իր մեջ ինքզին կգուտե։ Սուննան շիայի դեմ, քրիստոնյան իսլամը քրիստոնյայի դեմ եւ այսպես շարունակ։ Նույնպես բոլոր երկիրներում էլ, նույնպես Սուրիան։ Ասկը ասկի դեմ պիտի ելե, ժողովուրդը ժողովրդի դեմ պիտի ելե եւ պիտի ելա պատերազմներ, մահդարաժամներ եւ այլն։ Եվ նաեւ ուրիշ տեղ ալ գսե որ Մայր հայրը որդուն դեմ պիտի ելե, որդին հորը դեմ գրակ պիտի ինա ընտանիքի մեջ եւ այս բոլորը մենք այսօր գտեսնենք, այո գտեսնենք։ Հիմա պիտի ասեք, որ ժամանակին ալ այսպես էր։ Այո, ժամանակին ալ այս բաները գային, բայց այս ամեն ինչը միևնույն ժամանակ չէր։ Այսօր մենք միևնույն ժամանակ ամեն ինչ գտեսնենք։ Անպարոյականություն, պատերազմները, երկրաշարժները, չրհեղեղները, իմիջի այլոց ասեմ ես կզարմանամ, քանի մեկ ամիս, երկու ամիս առաջ այդքան չրհեղեղի և երկրաշարժի մասին գլսեինք, որ ամեն օր միան անիկա գլսեինք, հազիվ Ղազայի պատերազմը սկսավ, այլևս չլարգոր, ինչու չլարգոր, ով որ խելացի է թող մտածե, թե ինչու թաթար արավան, այնպես որ սիրեիներ, մենք հայտնության քիրքը գեղեցիկ խոսք ունի, գիտեք ինչ կսե, գսե որ բահեցեք ինչ որ ունիք, ինչ որ չունիք, արդեն գործընծուցիք, գնաց, քրդերենով գսե դշտե չու նեդե դու, այսինքն ինչ որ գնաց յետևեն մի ինար, բայց բահե ինչ որ ունիս, եթե տուն դագավին եկեցի եկող ես, հավատացող ես, շարունակե հավատալ, Եթե դուն դագավին գրծած ես ընդանեկան ամբողջությունդ բահես, ընդանիքով միասին գիրագյոր եկեղեցիկաս շարունակե բռնել, որովհետև այլևս պիտի չուշանա։ Այսինքն չգա ժամանակը, որ այդքան մարդկությունը վատ իրավիճակը ապրեցավ, այդքան հոգևոր եւ բարոյական արժեքներու անգում եղավ։ Ես հաճախ կսեմ Հայաստանի մեջ ով գրնար պատկերացնել օրինակի համար միասերականությունը, ով գրնար պատրաստել, ով գրնար պատկերացնել, այսօր Հայաստան գերտաս, մեկ հատ կաֆե գնստիս, մարդը գուկագոր
ինչեք ուզում խմել, արդեն քեզի գսեք որ ես անոնցում եմ, կամ օրիորդը միևնույնը, ասոնք այս արժեքները եւ իրենց գորուստը կնշանակի որ ավարդը շատ մոտ է եւ ով որ համբերե մինչեւ վերջ կսե ավետարանը անիգա վիդիաբրի ամեն